Պաշտոնական անվանումը Իտալիայի Հանրապետություն։ Գտնվում է հարավային Եվրոպայում և զբաղեցնում է իտալական թերակղզին և միջերկրական ծովի երկու ամենամեծ կղզիները՝ Սիցիլիան և Սարդինիան։ Ամենախոշոր և հին քաղաքը մայրաքաղաքն է՝ Հռոմը։ Պետական լեզուն իտալերենն է։ Իտալիայի հնագույն քաղաքներն իրենց հրաշալի ճարտարապետական հուշարձաններով ու արվեստի գանձարաններով հայտնի են ողջ աշխարհին։ Մեծ սպորտը նրա համար նախ բասկետբոլից սկսվեց, հետո նաև ֆուտբոլ սկսեց խաղալ, իսկ երբ եկավ մասնագիտությունն ընտրելու ժամանակը, սպորտի նաև տեսական կողմը որոշեց ուսումնասիրել։ Ավելի մեծ արդյունքի հասնելու համար իտալացի Չիրո Հոսեյնին գիտական աշխատանքը մարզչական գործի հետ համատեղեց։ 2018 թվականից Չիրո Հոսեյնին Փյունիկ ֆուտբոլային ակումբի ֆիզպատրաստության մարզիչն է։ Չիրո, առաջին անգամ Փյունիկ հայկական ֆուտբոլային ակումբի կողմից հրավիրվեցիք Հայաստան, բայց բոլորովին այլ նպատակով, որն է եղել պատճառը, որ ձեզ հրավիրել են Հայաստան եւ ինչպես ստացվեց, որ մնացիք մեր երկրում։ As you know, I arrived in Punic in January 2018. I arrived as a consultant. Ինչպես գիտեք, ես Փյունիկ գործուղվել եմ 2018-ի հունվարին։ Եկա որպես GPS սարքերի մասնագետ այն ժամանակ, երբ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչը Արմեն Գյուլբուդաղյանցն էր։ Կիպրոսում եւ Թուրքիայում 2-3 ամիս անցկացնելուց հետո ինձ հրավիրեցին Հայաստան որպես ակումբի մարզիչ, բայց բացի այդ ես նաեւ GPS սարքերի տվյալների վերլուծությամբ պիտի զբաղվեի։ Դա լավ առաջարկ էր ինձ համար այդ պահին, եւ ես համաձայնեցի, քանի որ իմ նպատակն էր աշխատել պրոֆեսիոնալ ֆուտբոլում, այնպես որ երկուստեք փոխշահավետ առաջարկ ստացվեց։ Այո, իհարկե, շատ հետաքրքիր է, որ դուք ձեր սպորտային կարիերան սկսել եք բասկետբոլից, բայց հետո անցել եք ֆուտբոլի, ինչպես ստացվեց։ Okay, this is very interesting question. I think the main reason was the World Cup. Շատ լավ հարց է։ Կարծում եմ գլխավոր պատճառը 2006 թվականի աշխարհի առաջնությունն էր, երբ Իտալիան հաղթեց Ֆրանսիային եզրափակիչ խաղում։ Թերևս այդ պահից ես սկսեցի իսկապես սիրել ֆուտբոլը։ Ավելի շատ սկսեցի հետաքրքրվել ֆուտբոլով եւ երազում էի մարզիչ դառնալու մասին։ Սա առաջին պատճառն էր։ Երկրորդ պատճառն այն է, որ սիրում եմ Ինտեր ակումբը, նաեւ Ժոզե Մոուրինյոյի մեծ երկրպագուն եմ։ Ես տեսա նրա աշխատանքը Չելսիում, Պորտուում, այնուհետև Ինտերում, երբ 2010 թվականին Treble գրանցեց 3 մրցաշարերում հաղթանակ տանելով։ Այդ ամենն ինձ ոգեշնչեց եւ ես որոշեցի, որ պետք է աշխատեմ ֆուտբոլի ասպարեզում։ Հասկանալի է։ Չիրո, հայերը սիրում են ասել, որ մենք եւ իտալացիները շատ նման ենք իրար։ Կիսում եք արդյոք այս կարծիքը։ I agree, it's true. We are similar, especially in the. Այո, ճիշտ է, հատկապես նման ենք մեր ընտանեկան արժեքներով, կրոնի նկատմամբ վերաբերմունքով, ընտանիքում ծնողների ունեցած դերով։ Մենք նաև նման ենք մեր խառնվածքներով, ձեռքերով ենք սիրում խոսել։ Երբեմն էլ կարող ենք մի քիչ ագրեսիվ լինել։ Այո, կարծում եմ շատ նմանություններ ունենք։ Քեշտ է աշխատել հայերի հետ։ At the beginning was not so easy, okay? Եվ ինչու։ Yeah, I had like
Սկզբնական շրջանում այնքան էլ հեշտ չէր։ Ինձ ժամանակ էր պետք ադապտացվելու համար։ Օրինակ իտալական ֆուտբոլում շատ նորմալ է, որ մարզիչը կարող է գոռալ խաղացողի վրա, գուցե մի քիչ կոպիտ տոնով ասի ինչ-որ բան, բայց այստեղ տղաներն ընկալում են դա որպես անձնական վիրավորանք։ Ես հասկանում եմ, որ այստեղ նման պահվածքը կարող է որպես անհարգալից վերաբերմունք դիտարկվել եւ փոխել եմ իմ մոտեցումը, բայց առաջին ամիսներին այդքան էլ հեշտ չէր ստացվում մեր շփումը։ 1 տարի ինձնից պահանջվեց շատ բաներ հասկանալու եւ ընտելանալու համար։ Սակայն մյուս կողմից հայերը շատ բաց են, հյուրընկալ եւ ջերմ։ Այդ հատկանիշներն ինձ շատ օգնեցին եւ ինչ որ չափով պատճառ դարձան, որ մնամ այստեղ։ Very easy for me and this is also the main reason why I stay. Եվ ինչ կարծիք ունեք հայկական ֆուտբոլի ապագայի մասին։ Ինչ եք մտածում մեր երիտասարդ ներուժի մասին։ Okay, I think that let's say Դուք շատ լավ ազգային հավաքական ունեք, որտեղ շատ տաղանդավոր տղաներ են խաղացել ու խաղում։ Մխիթարյանը, Ռոբերտ Արզումանյանը, Յուրա Մովսիսյանը, Ղազարյանը, Արաս Օզբիլիսը, Էդգար Մալաքյանը, Կարլեն Մկրտչյանը։ Կարծում եմ հիմա զարգացման փուլ է։ Մելիքյանը լավ մարզիչ է եւ լավ ազդեցություն կունենա այս երիտասարդ ֆուտբոլիստների զարգացման վրա։ Ինչ վերաբերում է հայկական Պրեմիեր լիգային, մենք կատարելագործվում ենք։ Փյունիկը, Ուրարտուն, Ալաշկերտը, Նոան, Արարատ Արմենյան։ Այս ակումբները հիմա շատ ավելի լավ մարզավիճակում են, քան այն ժամանակ, երբ ես նոր էի եկել Հայաստան։ Կարծում եմ, որ զարգանալու, աճելու շատ հնարավորություններ կան հիմա։ Օրինակ, Նոան արդեն երկրորդ անգամ մասնակցում է կոնֆերենցիաների լիգային, մեկ անգամ Փյունիկն է մասնակցել, մեկ անգամ էլ Ալաշկերտը։ Նախկինում հայկական թիմերը երբևէ չեն խաղացել եվրոպական մրցաշարերում, իսկ հիմա արդեն 4-5-րդ տարին է, որ հայկական թիմերն անընդմեջ կոնֆերենցիաների լիգայում են հանդես գալիս։ Չիրոյը ծանոթացել եմ հենց Փյունիկում, կարող եմ նրա մասին մի երկու խոսք ասել, որ շատ բարի պոզիտիվ ազնվորություն է ու այդ ամբողջ դրական էներգիան ու իր հմտությունները փոխանցվում է թմին, շատ խելացի, ես իրանից շատ բաներ եմ սովորել։ I think depends. You need to adapt. Each player is an individual. Յուրաքանչյուր խաղացող անհատականություն է, ինչպես որ ես։ Ես լավ հարաբերություններ ունեմ նրանցից յուրաքանչյուրի հետ։ Ես փորձում եմ լինել նրանց համար գուցե ոչ ընկեր, բայց մի քիչ ավելին, քան մարզիչ։ Այնպես որ մեր հարաբերությունները բաց են եւ ջերմ։ Բաց են այնքան, որքան նրանց է դուր գալիս։ Եթե որևէ մեկն ավելի ինտրովերտ է, ես կթողնեմ, որ ինքն իր հետ մնա։ Բայց եթե որևէ մեկն ուզում է խոսել, թեկուզ եւ կյանքի եւ ապագայի մասին, ես միշտ պատրաստ եմ խոսել նրա հետ։ Ես վստահ եմ, որ թիմի մեջ լավ հարաբերություններ պահպանելը հիմք է հանդիսանում թիմի լավ արդյունքների հասնելու համար։ I'm from Brazil, but I live 9 years in Ես Բրազիլիայից եմ, բայց 9 տարի Պորտուգալիայում եմ ապրել։ Կինս Պորտուգալիայից է, ես էլ Պորտուգալիայի քաղաքացի եմ, իսկ Հայաստանում 5 տարի է, որ ապրում եմ, արդեն նույնիսկ ինձ մի քիչ հայ եմ զգում։ Ինձ այստեղ դուր է գալիս։ Ինչ վերաբերում է Չիրոյին, նա ոչ միայն իմ մարզիչն է, այլ նաև իմ ընկերը։ Նրա մարդկային հատկանիշները եւ աշխատելավոճն ինձ շատ են դուր գալիս։ Զվարճալի է, երբ նա զայրանում է։ Երբ առավոտյան մարզումների ենք գալիս դեռ կիսաքուն, Չիրոն սկսում է բղավել մեզ վրա։ С Чиро у нас прекрасные отношения. Իրականում նրա հետ հրաշալի հարաբերություններ ունենք։ Մենք վաղուց ենք իրար ճանաչում, նա իմ ընկերն է։ Արդեն չեմ էլ հիշում, թե քանի լեզվով է խոսում։ Մեծ ծավալով աշխատանք է կատարում ակումբում։ Միշտ ուրախ է օգնության հասնել յուրաքանչյուրին, իսկապես շատ կամեցող մարդ է։ Ես նրան շատ լավ եմ վերաբերվում եւ հույս ունեմ, որ նույն կերպ էլ նա է ինձ վերաբերվում։ Չիրոյի հետ աշխատել եմ համ որպես մարզիչ, համ որպես գործընկեր, Չիրոն շատ լավ անձնավորություն է, իր գործի պրոֆեսիոնալն է։ Ամենակարևորը արդեն ինչը կնշեմ, շատ լավ մարդկային որակներ ունի, արդեն շատ լավ հարմարվել է մեր երկրին եւ կարելի է ասել կիսով չափ հայ։ Իհարկե, սկզբնական շրջանում ես կարիք ունեի ընտելանալու այստեղի կյանքին, հայերի առանձնահատկություններին, մենթալիտետին, բայց հիմա ես մի մասնիկն եմ Հայաստանի։
Կինս հայ է, երեխաս հայերեն է խոսում, այնպես որ հիմա կարող եմ ասել, որ 50%-ով իտալացի եմ, 50%-ով հայ։ It's Armenian. I have a children that speak Armenian. So let's say I'm more now 50% Italian, 50% Armenian probably. 2012 թվականին Չիրո Հոսեյնին Իտալիայի Ուրբինո քաղաքի Կարլո Բոյի անվան համալսարանում սպորտային առողջության եւ ֆիզիկական վարժանքների բաժնում բակալավրի աստիճան է ստացել։ Հետագայում նույն բուհի նաեւ մագիստրատուրան է ավարտել։ 2014-ից 2016 թվականներին սովորել է Պիզայի համալսարանի կլինիկական եւ փորձարարական բժշկության ամբիոնի ասպիրանտուրայում, ֆուտբոլի ուժը եւ ֆիզիկական պատրաստվածությունը մասնագիտությամբ։ 2018 թվականից կենսատեխնոլոգիայի եւ բժշկական գիտությունների թեկնածու է։ Ուսումնասիրել է նաեւ վնասվածքաբանություն ու վերականգնողական թերապիա եւ օգնում է ֆուտբոլիստներին տարբեր վնասվածքներից հետո արագ վերականգնվել։ Չիրո Հայաստանում հաստատվելու պատճառներից մեկն էլ իհարկե Սոնան է, այժմ նաև ձեր որդին Լեոն։ Հայաստան գալուց պատկերացնում եք, որ հայ կնոջ հետ կամուսնանաք։ For sure no. Իհարկե չէի պատկերացնում, բայց այստեղ ճիշտ պահին եկա։ Անշուշտ դա Հայաստանում ավելի երկար մնալու գլխավոր պատճառն էր։ Ես երջանիկ եմ, որ կյանքն այսպես դասավորվեց եւ մեզ բախտ վիճակվեց Լեոյի նման հրաշալի որդի ունենալ։ Այո, իսկ Լեոյին մարզում եք արդեն։ To be honest, when he was let's say younger or Անկեղծ ասած, երբ նա ավելի փոքր էր, շատ ավելի հետաքրքրված էր սպորտով։ Վազում էր, ֆուտբոլ, բասկետբոլ էր խաղում, գնդակ էր նետում։ Այս պահին հետաքրքրությունը նվազել է։ Հիմա ավելի շատ նկարում է, վազում, ցատկում, խաղում, մուլտֆիլմ է դիտում։ Մեր տան մոտ ֆուտբոլի դաշտ կա, երբ հնարավորություն է լինում, մենք գնում ենք ֆուտբոլ խաղալու։ Նա սիրում է այլ երեխաների հետ խաղալ, բայց նա իր ձևով է խաղում, ինչը մի քիչ դժվար է ֆուտբոլ անվանելը։ Իսկ որքանով է ձեզ համար կարևոր, որ Լեոն սպորտով զբաղվի։ for sure is very important for a development. Երեխայի զարգացման համար սպորտը շատ կարևոր է։ Անհրաժեշտ է մարմինը շարժման մեջ պահել, որ այն ճիշտ զարգանա։ Մենք փորձում ենք դա ապահովել նրա համար։ Վերջերս անգամ վազքի Երևան մարաթոնին ենք մասնակցել։ Տանը աշխատում եմ խաղալ նրա հետ, վազում ենք, բռնում ենք իրար։ Նա սիրում է ցատկել սեղանի եւ աթոռների վրայով։ Մենք էլ փորձում ենք որքան հնարավոր է զարգացնել նրա շարժունակությունը։ Ձեր տանը ավելի շատ դուք եք պատրաստում, թե Չիրոն։ Մեր տանը հավասար ենք պատրաստում, երբ որ ավելի շատ իտալական խոհանոցից ենք պատրաստում է Չիրոն, երբ որ հայկական, այն ինչ որ ուտում է Չիրոն հայկական խոհանոցից ես, մեծամասամբ միասին։ Որ խոհանոցն է գերակշռում, հայկականը թե իտալականը։ Իտալական։ Որտեվ երկուսն էլ համ Լեոն արդեն, համ Չիրոն ավելի շատ նախընտրում են իտալական խոհանոցը։ Չիրո սոցիալական ցանցերում հաճախ կարելի է հանդիպել վիդեոների, որտեղ այսպես ջարդում են սպագետի եւ իտալացիները վատանում են։ Դա շատ սխալ է համարվում։ Da ritiro del passaporto, diciamo. Ասում է շատ վատարար կա Իտալիայում անգամ ձեզ քաղաքացիությունից եւ պասպորտից կզրկեն, անձնագրից կզրկեն։ Իսկ ինչ է պետք մեզ կարբոնարա պատրաստելու համար։ Puoi dire anche tu, no? Gli ingredienti in armeno. Մեզ կարբոնարա պատրաստելու համար պետք է ձու, երշիկ, որը իրանք ասում են սասիչա, այստեղ խոզի կրծքամիս, պարմիզան, այդքանը։ Սկսում ենք ջուրը եռացնելուց։ Սոնան կահարիցում, ես կկտրատեմ նրբերշիկը։
Սոնա, իսկ հայկական խոհանոցից ամենից շատ ինչ է սիրում Չիրոն։ Խորոված Խորոված։ եւ մսի հետ կապված ամեն ինչ։ Չիրո, նաև արտերկրացիները շատ են սիրում պարմեզանը շատ լցնել պաստայի վրա։ Իսկ դրան ինչպես են նայում իտալացիները։ Yeah, we do the same. Մենք էլ նույնն ենք անում։ Կախված է իհարկե նորմալ այն է, շրջանից, պաստա, որտեղ լավ։ ապրում են, բայց իտալացիներն էլ հիմնականում շատ են օգտագործում պարմեզան։ Նաև Իտալիայում շատ տարածված է հենց ընտանիքում պաստան պատրաստել հում վիճակում։ Արդյոք իր ընտանիքում պատրաստել են։ Ավագ սերունդը իհարկե պատրաստում էր, սակայն հիմա քչերն են դա անում։ Իմ տատիկն էր պատրաստում, իսկ մենք ընտանիքի երեխաներս տանը վազվզում էինք եւ տեսնում ինչպես է դա անում։ So we put a little bit of oil. Այսպիսով մի փոքր բուսայուղ ենք լցնում։ Մսից էլ է յուղային զանգված առաջանում, այդ իսկ պատճառով շատ բուսայուղ լցնելու կարիք չկա։ Լեոն մեզ օգնում է։ Bravo, Leo. Կարբոնարան ձևով են անում, հիմնականում ձուն էսպես էլ սենց մնում է հում։ Պաստան վերջում լցնում են մեջը, խառնում են ու ձուն էսպես կիսաեփ պաստայի տաքությունից ոնց որ էփված մնում է, հա։ Մի հարց եւս, ինչով է տարբերվում պարմեզանը եւ գրանա պադանոն։ Դրանք նման են կարծես թե իրար։ Generically, Իրականում Ռեջանո Պարմիջանոն ավելի բարձր կարգի պանիր է, քան Գրանա Պադանոն։ Չիրո, ասում եմ, որ իտալացիները պատրաստ են ամեն օր պաստա ուտել։ Ինչ կասեք։ normalmente Այո, այդպես է։ Բոլոր իտալացիները կարող են ամեն օր պաստա ուտել, հատկապես ճաշին։ Իսկ ինչպես չեք գիրանում։ interesting. We don't use, non utilizziamo molte bevande gassate, camminiamo molto generalmente. Որովհետև եթե երևի թե գաղտնիքը նրանում է, որ շատ ենք քայլում եւ չենք օգտագործում շատ գազավորված ըմպելիքներ եւ գունավոր ըմպելիքներ։ Non utilizziamo molti. Նաև այդքան շատ շաքար չենք օգտագործում, ինչպես Հայաստանում է ընդունված։ Սոնա, դե պատմեք ձեր պատմությունը, ինչպես ստացվեց իտալացի մարշչի եւ հայ աղջկա սիրո պատմությունը։ Ես ու Չիրոն ծանոթացել ենք 7 տարի առաջ, երբ որ Չիրոն հրավերով եկել էր Հայաստան աշխատելու, ծանոթացել ենք համացանցով, ուղղակի պատահական չգիտեմ ինչպես գտել էր Չիրոն ինձ, գրել էր, ու այդպես սկսեցինք խոսել եւ 3 ամիս հետո հանդիպեցինք։ Այդպես եւ ամեն ինչ սկսվեց։ Մեր սիրո պատմությունը, արդեն գնացինք Իտալիա միասին, ծանոթանալու Չիրոյի ընտանիքի հետ։ Այ դա է ուզում հարցնել, մի քանի ամիս հետո նա ձեզ տարավ Իտալիա, ծանոթացրեց ծնողների հետ, ինչպես էր առաջին ծանոթությունը։ Ճիշտն ասած նախ հրավերն էր անսպասելի, քանի որ մենք իրար ճանաչում էինք համարյա 3-4 ամիս ու հրավիրեց ինձ Իտալիա իր պաշտպանությանը, PhD պաշտպանությանը ներկա գտնվելու համար եւ ինչպես նաեւ ծնողների հետ ծանոթացնելու համար։ Այդպես գնացինք Իտալիա, շատ ջերմ ինձ ընդունեցին, շատ լավ հարաբերություններ ունենք Չիրոյի ծնողների հետ։ Այնտեղ անցկացրեցինք նոր տարին եւ վերադարձանք արդեն։ Իտալերեն խոսում եք։ Իտալերեն արդեն խոսում եմ, այս 7 տարիների ընթացքում սովորել եմ համ Չիրոյից, համ որոշ դասընթացներ եմ անցել, արդյունքում խոսում եմ իտալերեն, հիմա նաև Լեոյի հետ։ Չիրո, իսկ ձեզ մոտ հայերենն ինչպես է ստացվում։ Հայերենը շատ դժվարությամբ է ինձ տրվում, իտալերենից շատ է տարբերվում։ Իհարկե մի քիչ սովորել եմ, բայց դժվարությամբ եմ խոսում ամեն դեպքում։ Չիրո, ինչը գրավեց Սոնայի մեջ ձեզ։ Ինչպես Սոնան նշեց, մենք սոցիալական ցանցի միջոցով ենք ծանոթացել։ Ինձ գրավեց Սոնայի ժպիտը այն լուսանկարում, որը նա իբրև իր էջի գլխավոր նկար էր օգտագործել։ Որոշեցի գրել նրան, սկսեցինք շփվել, հանդիպել, այդպես էլ սկսվեց ամեն ինչ։ Հետաքրքիրն այն է, որ Սոնան այդ ժամանակ աշխատում էր Փյունիկ ակումբի տարածքում գործող մի կազմակերպությունում, որը զբաղվում էր հաշմանդամություն ունեցող երեխաների ինտեգրմամբ։
Սոնա, իսկ սպորտ սիրում եք, ֆուտբոլ սիրում եք։ Ես միջև Չիրոն երբևէ չեմ հետաքրքրվել կոնկրետ ֆուտբոլով, բայց հիմա հետաքրքրվում եմ, շատ ակտիվ հետևում եմ, հատկապես հայկական ֆուտբոլին եւ հատկապես Փյունիկին, ու մենք հաճախ գնում ենք խաղերին Լեոյի հետ, ոչ թե հաճախ, գրեթե միշտ գնում ենք խաղերին, Լեոն շատ սիրում է խաղերին ներկա գտնվել, շատ հաճելի էր համար։ Իսկ տանը ինչ լեզվով եք խոսում, Լեոն ինչ լեզվով է խոսում։ Լեոն հիմնականում խոսում է հայերեն, որովհետև մեծամասամբ ինձ հետ է, բայց հավասարապես խոսում են նաև իտալերեն, այդպես պապայի հետ իտալերեն, մամայի հետ հայերեն։ Իսկ ինչ եք կարծում, Լեոն ֆուտբոլիստ կդառնա։ Maybe, երևի։ Կցանկանայիք, որ դառնա։ Ես կարծում եմ դեռևս փոքր է նման հարցին հստակ պատասխանելու համար, բայց տեսնում եմ, որ հետաքրքրություն ունի, կարծում եմ ամեն դեպքում սպորտի հետ կապ կունենա։ Ես իհարկե չգիտեմ Լեոն ֆուտբոլիստ կդառնա թե ոչ, բայց տեսնելով այն տեսանյութը, որը դուք ցույց տվեցիք, նա օժտված է բոլոր հատկություններով իտալացի երկրպագուի, դա հաստատ է։ Երկրպագում է Փյունիկին, մանավանդ երբ որ տեսնում է գոլ են խփում։ Բարյախորժակ։ Բարյախորժակ։ Շնորհակալություն։ Իտալացիները սիրում են ասել, որ ֆուտբոլը կրոն է, կիրք է ու սեր։ Ֆուտբոլասերը լավ գիտի, որ Իտալիայում ֆուտբոլին առանձնահատուկ են վերաբերվում։ Իտալացի մարզիչը ոչ միայն նոր շունչ ու որակ է բերել հայկական ֆուտբոլ, նաև խաղին իր վերաբերմունքով ու ոգևորությամբ է վարակել հայկական ֆուտբոլային թիմին։ Չիրո Հոսեյնին վստահ է, ինչ գործել մեծ ոգևորությամբ անես, վաղ թե ուշ պտուղ է տալու։